ծավում չունի լրելու։ Ցենտրի կողքիններիդ, Հարևան ազգականներիդ, այսօր Հայաստանը կանգնած է լինել չլինելու հարցի առաջ։ Եվ ում կողմից եք մենք փորձվում այդ շագույթ չունեցող, ցագում չունեցող այդ բարանների կողմից, որի երթյալ բարեկամ է դարել ներկայիս իշխանությունը։ Մեր հիմնական պահանջն է Արցախին սատարելու համար մեզ հարկավոր է մի բան։ Շտապ, օր առաջ, ժամ առաջ մենք պետք է հրաժարականի պահանջով դուրս շպրտենք Նիկոլ և իր բոմախմբին, այդ այլասերված սերունդին, որոնք չգիտես ինչ ծագումով եկան Հայաստան մտան։ Նիկոլի հրաժարական օրացական է։ Այո, հենց այս պահին պետք է բռնենք Նիկոլ Բաբաջան։ Նիկոլ Բաբաջան։